2023 թվականի մայիսի 11-ին։ Այս որոշումը ինձ թվա բոլորը այս որոշումը կարդացել են, բարիք չկա կարդալու, ասեմ ինչի մասին է խոսքը, բայց ես ուզում եմ այս որոշումը համեմատել ու ցույց տալ այն ապօրինությունը, որը որ արվել է։ Ես էլ ուզում եմ համեմատել ընդամենը 2 տարի առաջ նույն հիմքով մեկ այլ թատրոնի փակում։ 2021 թվականի սեպտեմբերի 8-ին ես Էքսարգոյի թատրոնի որոշումն է, և սա կամերային երաժշտական թատրոնի որոշումն է։ Խնդրեմ, երկուսն էլ կառավարության որոշումները։ Հիմա հիմքը, որ կարդում ենք երկուսինը, այս սկզբի 3 տողը, ընդամենը 3 տողը կարդում, հա՞, նույն բանն է գրված, այսինքն հիմքը ընդունելով, ի՞նչ է հիմքը ընդունելով։ Երաժշտական թատրոնը պետք է միացնենք պատանջիչը։ Արոնյանի ավան թատրոնն է, երաժշտական թատրոններ կան, որ չունեն փորձատեղի, պետք է տարածքը տանք, որ այն մարդիկ փորձանեն, որ ինչա որ էս փորձեն անում։ Հիմա տեսեք, ինչի է որ օրենքով սահմանված կարգով մի դեպքում հիմք որ լինում է, մի դեպքում լինում է ատառող, մի դեպքում լինում է նտարող։ Ով կարա բացատրի այս հարցը։ Սա փաստում է այն հանգամանքը, որ Գոյ թատրոնի փաստաթուղթը ապօրինի է։ Ես հիմա չհարադառնամ ես ների մասով, որովհետև դրա մասին ունենք դատական գործ։ Ար նորմալ է, ճիշտ է, բայց Գոյ թատրոնի դեպքում նա սխալվել է։ Դա ևս փաստում է այն հանգամանքը, որ կաշ կապողականություն և կամ միտում ընդհամերը Գոյ թատրոնը որպեսի չլինի։ Տեսեք, այս որոշումը կայացնելուց հետո այդտեղ կետերից մեկը շատ հստակ սահմանում է, որ պետք է ստեղծվի հանձնաժողով, հիմա ես նորից մի այլ բան եմ ցույց տա, որ պետք է ստեղծվի հանձնաժողով, որպեսի գույքի հանձնման ընդունման գործողություն տեղի։ Մայիսի 11-ին եղել է կառավարության որոշումը, մայիսի 29-ին նախարարի հրամանով ստեղծվել է հանձնաժողովի անդամների 4 ինչպիսի ցանկ։ Ուրեմն ցանկում եղել են նախարարությունից, Սունդուկյան թատրոնից և Գոյ թատրոնից։ Հիմա այստեղ մի հատ շատ հետաքրքիր էլի շտապողական բարից մի հատ հետաքրքիր բան եմ ցույց տալիս։ Նայեք, մայիսի 29-ին որոշումը, որ պետք է այստեղ գրված լինի Սունդուկյան թատրոնի, տեսեք, շատ հետաքրքիր գրված է, որպես շաբլոն թուղթ գրել, լրացրել, ուղարկել, հա՞, Հայաստանի ազգային կինոկենտրոն, թողել են այսպես, այս մարդիկ, շտապելուց, զուտ շտապելուց, հետո նոր ամսի մեկին հասկացել են, որ իրանք շտապել են, մոռացել են մեր ազգային կինոկենտրոնի շկապ ունի Գոյ թատրոնի հետ, հետո նոր որոշում են ընդունել, որ պետք է այդ բառը փոխեն, ուղարի մեկին որ որոշում են ընդունել, նոր այդ փոփոխություններ կատարելու վերաբերյալ։
անընդհատ շտապողականություն, շտապողականության երթերից, մի հատ այս մասին է տիպսել, աշխատանքները սկսել 2023 թվականի մայիսի 29-ից եւ ավարտել օգոստոսի 3-ին։ Այս ֆիքսենք, հետո մեզ պետք է գալու արեստով։ Ուրեմն որոշումը լինելուց հետո իհարկե չեմ կարծում, որ դա մեզ համար շատ ընդունելույթ պետք է լիներ, ու ասենք, ինչ լավ է, որ կառավարությունը ընդունեց, սյո, մենք գնում ենք Սովկյան թատրոնում աշխատելու։ Մենք նախ ունեինք անհամաձայնություն և խորհրդակցելով մեր իրավաբանի հետ, իրավաբանը տեսավ, որ այստեղ կան նաև օրենքի խախտումներ, և որոշեցինք, որ ծառայիչը պետք է վիճարկի դատարանը։ Եվ մենք աշխատողներով փորձեցինք դիմել դատարանը և վիճարկել։ Բայց դատարանը ասաց, որ վերցրեք ձեր թուղթը, այս մեծը մասով, վերցրեք ձեր թուղթը և ձեր արդարադատությունը փնտրեք այլ վայրերում։ Մենք ճիշտ է, չգիտենք ինչպես մեր իրավունքները պետք է իրացնենք, ինչպես մինչ այսօր։ Եվ դուք պատշաճ հայցվորներ չեք հանդիսանում, մա աշխատողներում, սա կազմակերպությունների խնդիրն է, Գոյի թատրոնի, Սունդուկյան թատրոնի և ԿԳՄՍ նախարարության։ Ինչ էր մեզ մնում անել, որ որպես կազմակերպություն դիմենք դատարան, և մեր տնօրենը Սարգիս Չոլոյանը, որպես կազմակերպության ղեկավար, յազորեց երկխոսնաբանի և մենք գործը հանձնեցինք դատարան։ Դատարանին էլ այլ բար չէր մնում, քան վերցնել վարույթ։ Հիմա վերցնելով վարույթ, այստեղ շատ կարևոր բան կա, քանի որ ինքը վիճարկման հայց է, սա շեշտում է, վիճարկման հայց է 701-ն որոշումը ճանաչել անվավեր, ճանաչել անվավեր, սա կնշանակի, որ ինքը վիճարկման հայց է։ Եվ ըստ օրենքի, վարչական դատավարության օրենսգրքի 83-րդ հոդվածին, որը մասին արդեն ես վերջերս եմ ասել, կասեցվեց կառավարության որոշումից բխող գործողությունները, և Գոյի թատրոնը մոտ 6 ամիս բնականոն աշխատեց և ցույց տվեց բարձր արդյունք։ Եթե տարվա կտրվածքով 11 միլիոն գումար պետք է գեներացներ, այդ գումարը արդեն իսկ նոյեմբեր ամսին տեսանելի է, որովհետև Գոյի թատրոնը լցվել էր աշխատանքի մեջ, որովհետև մենք գիտեինք, որ արդարադատությունը շուտ մոտ է և դատարանը որոշելու է իրոքրուտ մեզ։ Բայց ես եք երտեղ մի հատ շատ հետաքրքիր բան եմ, ներողություն, հոկտեմբերի 19-ին դատական նիստի ժամանակ դատավորը ընդամենը մի պարս հարցով կողմին, պատասխանող կողմին ասելով, թե դուք որպես ինչ եք հանդես եկել, կողմը պատասխանելով որպես հիմնադիր, և այսքանով հարցը փակվեց դատական այդ օրվա նիստում։ Դատարանը որոշեց, որ սա իր քննելի գործը չէ, իր գործը պետք է տեղափոխվի քաղաքացիական դատարան, և գործը այսպես փակեցին և ուղարկեցին քաղաքացիական դատարան։ Սա մեզ թույլ տվեց նաև մտածելու, որ սա պայմանավորված գործը եղել, այսինքն հարցադրում, պատասխան և ուղարկել։ Ինչ եմ ասում, որովհետև քաղաքացիական դատարան վերահասցեա գրման ժամանակ կասեցումը վերանալու է, և պետք է կատարվել են գործողությունները, որը որ 701-ն որոշումից պետք է բխել, այսինքն պետք է լինել ընդունում ազդով, պետ ռեգիստրի գրանցում, դադարեցում և այլն և այլն։ Բայց ես շատ կարևոր բան եմ ուզում ասել, ես բաց էի թողել մի շատ կարևոր բան։ Երբ որ ներողություն 83-րդ հոդվածով կասեցվել էր գործողությունը, նախարարությունը,
ԿԿՄՍ-ի նախարարություն։ Իսկ նորդություն է ուղարկել դատարան, որպեսզի օրենքով սահմանված կասեցումը վերացնեն։ Իսկ մասայից զավեշտալի բան չկա, այս վերջի հատվածը խնդրեմ ներկայացնել կարդաց, այս հատվածը։ Ի պաշտոնե պաստորեն դատարան իրավասու է նաև վիճակով վարչական արդյունք ասեցումը պայմանավորելու որոշակի ժամկետով և կարող է ցանկացած ժամանակ փոխել։